What is this silly curry of Barnet? It's all Hosea Luang meet him as silly curry of Barnet. Me shot got a word to him. He might come at the Kish can host my meat, Tema, Shus host my meat, Kirkanum, Miss Barret, a shot got a word. I asked as a chairman with him on the car over, but it's so yes, Hosea Luang already shot got a word to my shirt. NPC meet him, my shirt, word, Omen Havatatia, part of deed. Part of deed on Paiman, on Rajesta, would in Kahaska now. Դուք այսօր մեծ հայտություններ եք ստանալու։ Մեծ հայտություններ եք ստանալու, այնպիսի հայտություն, որ ձեր կյանքը փոխելու է, սիրելի քույրեր և եղբայրներ։ Սա ամեն մի հավատացյալի գլխավոր հիմքն է։ Այս հայտությունը, որ հիմա ես առել եմ Աստվածանից, ուզում եմ փոխանցեմ ձեր սիրելիներ։ Մենք անցնում ենք կողքով, բայց չենք նկատում։ Մենք ասելով նկատի ունեմ ամեն մի հավատացյալ պարտադիր ու անհրաժեշտ պետք է հասկանա այս մասին, որ ես հիմա խոսալու եմ մեր Տեր Եհովա Աստծո հայտության մասին, իր ներկայության, իր գոյության մասին, որ մենք միշտ պատկերացնում ենք երկնքում է ինքը, դրա համար մեր սիրտը համարձակվում է մեղ գործելու, սխալներ գործելու, թույլ տալու, դեև գիտակցաբար։ Կտա գիտակցաբար մտածում եք, դե չի տենա, դե կների եւ այլ եւ այլը, բայց ես ուզում եմ խոսամ այդ կյանքի, այդ սկզբի, այդ բուն հայտության մասին, որը մեզ կյանք ա տալուս իրեններ, իսկական կյանքը Եհովա Աստվածն ա, ուրիշ մեկը չկա։ Աստվածաշնչի մեջ շատ անգամ մենք հանդիպել ենք այդ բարերին, որ ես եմ ինձնից ջոկ, Աստված չկա, գոյություն չունի, ինքն ամենակ, եւ մենք պետք ա Եհովա Աստուն ճանաչենք այնպես, ինչպես որ ինքը կա, ինչպես որ ինքը գոյություն ունի։ Սիրելիներ, լավ, տեսեք, ես կարդամ ընթացքում մանրամասը, շատ մանրամասը պետք է խոսենք այս թեմայի շուրջ, որպեսզի ամեն հավատացյալ հասկանա, եւ իրականում դուք կնկատեք, որ ձեր կյանքը կփոխվի, սիրելիներ, ձեր կյանքը կփոխվի, եթե դուք ըմբռնեք, եթե դուք տեղ տաք ձեր հասկացողությանը խորելու, որոճելու այս թեմայի շուրջը, դուք ավելի օրեկան, ավելի լայն հայտություններ կստանաք եւ ավելի շատ օրեկան կզգաք ձեր փոփոխությունը ձեր կյանքի մեջ, իրեններ։ Տեսեք, ինչ ա նշանակում Եհովա։ Եհովա բառը ինչ ա նշանակում, որ ասում է, ես եմ Աստվածը, ես եմ ձեզ փրկողը, ես եմ, որ եմ, ես եմ Ալֆան ու Օմեգան, ես եմ սկիզբը ու վերջը, ես եմ ընթացքը, ես եմ ամեն ինչը, ես եմ, ամեն բան ինձանով ալնում եւ իմ համար ալինում, ամեն բան նրա համար եւ նրանով եղավ, գրված Աստվածաշնչի մեջ։ Սիրելիներ, եկեք Եհովա բառը խորը ըմբռնենք, խորը հասկանանք, խոսենք մի քիչ Եհովա բառի վրայով, Եհովա բառի իմաստի հասկացողության վրայով, ու տեսնենք, ով ա մեր Տեր Աստվածը, որ մեզ ծնել ա, ով ա մեր Տեր Աստվածը, որ մեզ կյանք ա տվել, ով մեր կյանքը հիմի են թուխսի պես գրված ա մարգարեությունների մեջ, թևերի տակ պահպանում ա մեզի անընդհատ, բայց մենք դա չենք հասկանում, չենք տեսնում, մինչև անգամ, քանի որ դեռ չենք տեսնում ու չենք հասկանում, պլյուս դրան մենք հակառակում ենք ու մինչև անգամ թշնամի ենք ելնում մեզ պաշտպանողի, մեր չհասկանալու, մեր չգիտակցելու պատճառով, սիրելիներ։ Աստվածաշնչի մեջ նշված է Եհովայի 7 անունները, շատ անուններ ունի Եհովան, շատ անուններով է ներկայանում ինքը մարդկանց, բայց ստեղ կոնկրետ ես հանել եմ 7 անվանումները Եհովայի, 7 իր անունի բացատրությունները, որը ամբողջ հասնում է, մինչև անգամ հազարներ կարելի է շատացնել, հազարներ կարելի է խորանալով ավելացնել, սիրելիներ։ Տեսեք, մի խոսքով, ես 7 անունների վրա խոսենք, տեսնենք ինչ ա մեր Եհովայի թարգմանությունը, ինչ ա նշանակում Եհովա։ Մովսեսին առաջ անգամ հայտնվելուց ինքը իր Եհովա անունը հայտնեց Իսրայելի ժողովրդին, բայց միջև է ծնդոցի մեջ հանդիպում ենք, որ Եհովա Աստվածը ստեղծեց երկինքն երկիրը եւ այլ եւ այլը։ Եհովա նշանակում ա, Եհովա իրը, սիրելիներ, Տերը պիտի նախախնամ է, այսինքն զոհմը, Աստված Եհովան զոհա, սիրելիներ, եթե այսօր Եհովանի մեջ ա գտնվում իր Տեր Հիսուս Քրիստոսի խոսքի միջոցով մեր մեջ ա գտնվում Եհովան, ուրեմ նա զոհ ա, այսինքն եթե Եհովան իմ մեջ ա գտնվում, Տեր Հիսուս Քրիստոսը, իր որդին, իր խոսքը իմ մեջ ա գտնվում, սիրելիներ, Սուրբ Հոգին, որը իր սկիզբը ու խոսքն ա,
որը արդարության խոսքն է, Սուրբ Հոգինես, 3-ը 1 են, երբ որ ես ասում եմ Եհովա, դուք իմացեք, որ ես ոչ թե Եհովան ինքը մի այլա, այլ Հիսուսը այլա, այլ Սուրբ Հոգին այլա, ոչ, ես 3-ը 1 հասկացողություն հասկացեք դուք, որ մեր մեջ է, Եհովան իր խոսքի և իր հոգու զորությամբ, սրբությամբ մեր մեջ է բնակվում։ Եվ դա նշանակում է, որ զոհմը, այսինքն Եհովան եթե իմ մեջ է, Սուրբ Հոգին եթե իմ մեջ է, Եհովայի խոսքը եթե իմ մեջ է, դա սեր է ամբողջապես։ Եթե սերը իմ մեջ է, սերը անընդհատ զոհաբերություն անում մարդուն։ Եթե ես սիրում եմ իմ երեխուն, անընդհատ զոհաբերություն եմ անում, ես իմ երեխուս չեմ ակնկալեմ, ես իմ երեխուն չեմ ստիպում ու պարտադրում, ես իմ երեխու վրա չեմ բարկանում, չեմ պատժում, մահապատժի երբեք չեմ տա, անընդհատ, եթե իմ սիրած աղջկան, իմ կնոջը եւ այլ ինչ որ մեկին դու սիրում ես կամ եղբորդ կամ քրոջդ, քեզանից դուրս է գալի զոհաբերություն։ Հիսուս Քրիստոսը օրինակ եղավ մեր համար, սիրելիներ, հենց Աստված ինքը օրինակ եղավ մեր համար, այն խոսքը ասու բերանից, ինքը կենթանի զոհվեց մեր համար։ Եթե ես սիրում եմ մեկին, նորից եմ կրկնում, կամ դու սիրելի ու կնդիր, դու զոհաբերում ես, դու ուզում ես անընդհատ զոհաբերես, դու ուզում ես նվեր տաս, դու ուզում ես ինչ-որ մի բան անես, քո սիրածին, հասկանում ես, չկա դրան վերջ, չես ասում, ես էսի տվեցի, ես նվերը տվեցի, էլի ինքը ինչ հատուցանեց ինձի, որ դրա մեծ սեր չկա սիրելիներ, սեր անընդհատ տալիս է, զոհ է ինձ ինքը իր տեղով։ Սա ըմբռնեք ու գիտակցեք սիրելիներ, Եհովայի երկրորդ անունը, Եհովա Նիսի, Տերը իմ դրոշակս է։ Թարգմանությամբ, եբրայերեն թարգմանությամբ նշանակում է Տերը իմ դրոշակս է։ Դրոշակ հասկացողությունը մենք ամենս էլ գիտենք սիրելիներ, որ ես մենակ ինձանով դրոշակ չեմ կարա ունենամ։ Դրոշակ ունի ինչ-որ մի պետություն, ինչ-որ մի ազգ, ինչ-որ մի զորք։ Հասկացեք, դրոշակը ինչ-որ մի բարձրացման, հզորության խորհրդանիշն է, խորհրդապատկերն է։ Ինձ բարձրացնում է, ինձ հզորապահեմ, իմ Եհովա Տերը, նա իմ դրոշակն է։ Հասկացեք, դու մենակ ֆիզիկապես եթե նայես մարդը, ֆիզիկական, քանի որ երկրավոր օրինակներով ենք մենք հասկանում երկնային, դրա համար եմ ես մեկ ֆիզիկական օրինակ ասում, մեկ հոգևորը սիրելիներ, ֆիզիկական ես չեմ կարա մենակ դրոշակ ունենամ, ես պետք անպայման ունենամ զորք, հաստատություն, հաղթություն պետք է ունենա, որ դրոշակ ունենամ, Տերը դա իմ դրոշակն է։ Եհովա Շալոմ, երրորդ անունը սիրելիներ, Եհովա Շալոմ, որը թարգմանվում է Տեր խաղաղության, Տերը իմ խաղաղությունն է, Տերը իմ խաղաղությունն է, ամեն րոպե Եհովան իմ խաղաղությունն է, տեսեք սիրելիներ, Եհովա, Եհովան թարգմանվում է նաև որ է, որ եմ, մի քանի տեղեր է Աստվածաշունչը, ով կարդացել է նա կհասկանա ինչի մասին եմ ես խոսում սիրելիներ, ես եմ որ եմ, հասկացեք սրան միտքը գիտեք որն է, ես եմ որ եմ, մենք գիտենք, որ կյանքը, այսօրվա մեր կյանքը, ամեն մի մարդու կյանքը, ինչ է նշանակում կյանք, իմ անցած և գալիք ժամանակի, ես թեմայով կարծեմ խոսացել ենք մենք, անցած և գալիք ժամանակի մեջտեղի ակնթարթն է կյանքը։ Ես հենց իմի որ խոսում եմ այս բառերը, մեկ վարկյան հետո դառնում է անցյալ, իսկ ես մի վարկյանը, որ դեռ չի անցել, ես որ խոսում եմ, ես զգում եմ հենց իմի, դուք լսում եք այդ պահին, սա է կյանքը, սա է կյանքը, հասկացեք, հենց սա անցավ, դա անցյալա, դեռ գալիքը չի եկել, դա գալիքը հլը, հլը կյանքի մեջ չի, այս պահն է կյանքը մեր, որը Եհովան է, ասում է ես եմ ձեր անցյալի ու գալիքի մեջտեղի ակնթարթի կյանքը, եւ ես մեր անցյալի ու գալիքի այս կյանքը, այս պահը, երբ որ հանդիպում է մեզ, տեսեք, Տեր խաղաղության, Եհովա Շալոմ, նշանակում է Տեր խաղաղությամբ, օրինակներ ասեմ, օրինակներով անցնենք, առաջ սիրելիներ, որպեսի հայտնի, որպեսի պարզ, ավելի պարզ դառնա մեզ, այս պահին ինչ որ մեկը ինձի վիրավորում է, կամ ինչ որ մեկը ինձի անտեսում է, հենց անտեսում է, վիրավորվում եմ, իմ եղբայրը հլը տես ինձի ուշադրություն չդարձրեց, այդ պահը հասկացեք, ես երբ որ վիրավորվում եմ այդ պահը, արդեն այդ վիրավորվածությունը իմ վրա, այդ պահի մեջ ես Եհովայից հեռանում եմ, ես Եհովայինը չեմ, որտեղ Եհովան վիրավորվածության աստված չի, այլ Եհովան խաղաղության աստված է, երբ որ մեկը խաբում է ինձ, ես բարկանում եմ այդ պահին, այդ կյանքն, այդ բարկությունը ես, որ եկավ, արդեն սատանայինն եմ ես, խաղաղության հակառակն եմ ես կատարում, որ բարկանում եմ,
դրա համար ես Եհովայից հեռանում եմ, դուրս եմ գալի դրախտից։ Արդեն այն դուրը չեմ մտնում, որը փրկությունն է, որը խաղաղությանը, մտնում եմ անխաղաղության, դժգոհության եւ խառնաշփոթության դուրը, որը սատանան է, որը հակառակը խաղաղությանը։ Ձերը Տեր իմ խաղաղությունն է, երբ որ մեկը վիրավորում է ինձ, երբ որ մեկը խաբում է ինձ, այս րոպեին ես, այդ պահին, այս ակնթարթի մեջ իմ վրա ես պետք է Եհովայի մեջ ելնեմ, Եհովան էլ իմ մեջը պետք է լինի, այսինքն ես պետք է խաղաղությունը ընտրեմ, որ ընթացքը գալի կյանքի իմ խոստմունքը Աստծո խաղաղության խոստմունքի իմ վրա գա։ Եթե ես այս պահին բարկանամ, հետո ասեմ, դե Տեր Աստված բարկացա, ներա լավ, եթե գիտակցաբար անեմ դա, իհարկե Տերը կների, բայց եթե գիտակցաբար չանեմ, դա կդառնա սովորություն ինձ, ոնց որ հիմա աշխարհում շատերի սովորությունն է դա։ Մեղք են գործում, ամենաուժեղ չարություն են անում, մինչև անգամ գիտեն, որ չա չարությունն է, բայց գնում են, ակամա են, որ ասում առակած գրքի մեջ սպանդանոց գնացող եզանպես գնում էի, սպանդանոց տարվող եզի պես, ասում չհասկանալով գնում են անառակ կնոջ հետևից։ Այդպես էլ մենք շատ ժամանակ սպանդանոց տանողի պես զգում ենք, տեսնում ենք, գիտենք, որ մեղ կա, բայց գնում ենք դրա հետևից, հետո գնալուց, պրծնելուց այդ մեղքից, ավարտվելուց հետո, թե դա կլինի գողություն, դա կլինի հայություն, դա կլինի վեճ, կռիվ, թե բամբասան կլինի, ես հավատում եմ ամեն մի հավատացյալ ամեն մեկի հետևից բամբասելու, չարախոսելու ժամանակ իրա խշմտանքի իրան տանջում է, բայց նա լսելով այդ խշմտանքի շարունակում է իրա բամբասանք, հասկացեք, սա դե գիտություն է, սա Եհովային անարգել է նշանակում, սիրելիներ, Եհովան այդ պահի, այդ վարդյանի մեջ է, այդ վարդյանին դու զսպի քեզ, օրհնա քեզ անիծողին, քեզ դատողին, քեզ բամբասողին, բամբասանքից կանգնի, հետ դարձի, սրա մեջ է Եհովան, սրա մեջ է օրհնությունը, սրա մեջ է կյանքը, քո գալի կյանքը կախված է հենց այդ պահին, այս վարդյանի մեջ քեզ հավասարակշռելու, քեզ կողմորոշելու Եհովային քեզ հետ ունենալու։ Եհովա Շամա հաջորդ անունը Տիրոջ, Տերը Հոն է։ Մի մտածեք սիրելիներ, որ ենթադրենք մի երկրում պատերազմ ալինում, կամ մի երկրում երկրաշարժ ալինում, ինչ որ մի տեղ ավայրական խառնաշփոթություն ալինում, մի մտածեք, որ այնտեղ չի Եհովան։ Ես շատերից եմ լսել, որ ասում են այնտեղ չի Եհովան, ոնց այնտեղ չի, որ ես լսում եմ այդ պատերազմի կամ ավարիայի մասին, իմ սիրտը պապախում է, ես ասում եմ, վայ, իսքան մարդիկ մահացան, ես երեխեքը, թեկուզ ծանոթ, թեկուզ անծանոթ, ցիլեվզրի առաջ, թեկուզ ես տեսնեմ այդ ավարիան, իմ մեջ արթնանում է Եհովան, ստիպում է, որ ես աղոթեմ իրանց համար, հասկացեք, Եհովան գործ անում է իրանց համար, առանց իմ աղոթելու, առանց իմ տանջվելու, մտածելու, Եհովան ինքը գիտի ինչ անը, գիտի խիետի արես կամ գիտի ոնց ազատի, ոնց ինչ որ անի, այդ իրա գործն է, հասկացեք, իսկ այդ պահին, այդ ակնթարթը գալիքի ու անցյալի, այդ ակնթարթը, որ ես տեսա այդ ավարյան, իմ գործը ես պետք է կատարեմ այդ պահի մեջ, այսինքն Աստված այնտեղ է, որ արեց, ես պետք է աղոտ կանեմ, հասկանեք, կենթանի Աստված, գործում Աստված ամենուրեք, այդ րոպեին Աստված ինձանից ուզում է մի բան, երբ որ իմ ականջը լսում է, Հոն է, ուրեմն Աստված Հոն է, Եհովան Հոն է, ես պետք է աղոթեմ նրանց համար, ես պետք է խոսա, մի բան պետք է մասնակից լինեմ այդ իրավիճակի հետ, որտև Տեր Եհովան էլ է մասնակից ամեն մեկի հետ ամեն տեղ, եթե իմ աչքը տեսնում է մի բան, Եհովան Հոն է, ուրեմն, որ տեսնում է իմ աչքը, ես ինչ պետք է անեմ, Աստված ասում է, ես սուրբ եմ, դուք էլ սուրբ եք, այդ րոպեին սրբության մի ձևով պետք է հաղորդակից լինեմ այդ պահի հետ, սիրելիներ, շատ մարդիկ կան, հարյուր անգամ արի, հարյուր անգամ խոսացի, դո իրանք ասում չեն, նրանք չեն հասկանում, որ Եհովան դրա մեջ է, իրանք որ մասնակից լինեն, հասկացեք սիրելիներ, բոլորս պետք է մենք հասկանանք, բոլորս մեկ սիրո մտքի վրա պետք է լինենք ու հասկանանք, հաջորդ Եհովայի անունը, Եհովա Ռա, Եհովա Ռա, Տերը իմ հովիվս է, ամեն մի պահի մեջ, ամեն մի պարագայի մեջ Տերը ինձ առաջնորդում է, եթե Տերը իր խոսքի շնորհիվ, այսինքն Հիսուս Քրիստոսը իմ մեջ է բնակվում, Տիրոջ խոսքը, Եհովայի խոսքը, որը Հիսուս Քրիստոսն է, եթե իմ մեջ է բնակվում, ինքը ինձ հովում է, հասկացեք, ինքը ինձ հովում է, որ ես այդ վատ վիճակների մեջ աղոտկանեմ իրանց համար, ծոմ պահեմ, հոգս անեմ իրանց համար, խառնվում եմ այդ իրանց իրավիճակին իմ հոգսով, թեկուզ մենք շատ հեռու ենք իրարից, բայց իմ հոգին հաղորդակից ալնեմ իրանց հետ, ոնց որ Եհովայի հոգին, ոնց որ Եհովայի գործը ամենուրեք է, այնպես էլ իմ գործը որն է այդ պահի մեջ, հոգս անել և աղոտկանել այդ իրավիճակի մեջ, այսինքն երբ որ մեկը դադում բամբասում է ինձ, օրինակի համար, սա օրինակներ եմ ասում, սա
Եվ ես ստեղ արդեն առաջանում եմ, երկու տերեր են ինձ մոտենում։ Մեկ Սատանան, մեկ չարությունը, մեկ Աստված, մեկ բարիությունը, մեկ սերը։ Եվ ես այդ իրավիճակի մեջ պետք է ընտրեմ երկուսից մեկին ինձի հովիվ։ Ինձի հովիվ, ինձի առաջնորդող, հովիվն ինչ անում, առաջնորդում է, տանում կերակրում է, տանում պահպանում է գայլից, հովիվը ինձ իմ համար հոգա տանը, հովիվը ինձի շրջափակում է, որ գիշերվային մութից ու ցավից, ցրտից եւ այլ եւ այլը, հովիվը ամբողջապես տեր է կանգնում ոչխարներին, կառներին։ Հասկացեք, նա իմ հովիվն է, Եհովան։ Եհովան իմ հովիվն է, եթե ես այդ րոպեին, այդ պահին չդատեմ ու չբամփասեմ։ Ինքն է ինձի հովվում, որ ես չդատեմ ու չբամփասեմ։ Պահակալի ակամա, ակամա։ Ոսկե հորթը կինոնով տեսել, որ շուրիկը փողը կյանքում չէր տեսել, 50,000 ռուբլի փող։ Իր կյանքում այդքան փող չէր էլ պատկերացնում, որ կա, իր գրպանում ձրի տվել են իրան, ինքը այդքան գրպանին փողը 50-ի կոպեկ մտնում է թոշակառու կնոջ պորտմանի միջից, որ գողանա այդ փողը, ու երբ որ բռնում ասում ես ակամա արեցի, հասկանում եք, մենք հավատացյալներս ունենք անթիվ անհամար գումար, փող, հարստություն, ամեն ինչ մենք ունենք մեր Աստվածանից տրված, բայց ակաման գնում ենք կոպեկների հետևից։ Երբեմն մենք ակաման գնում ենք կոպեկների հետևից, ու երբ որ հասկանում ենք, գիտակցում ենք, թե մենք ինչ արեցինք, դրա հետևանքը ինչքան վատ է դուրս գալի, ասում ենք, մենք ակամա արինք, չուզենալով արինք, չհասկանալով արինք, սկսում ենք արդեն խնդրել Տիրոջը, Տերներա Տեր ողորմա։ Հասկացեք, երբ որ Տերը ողորմում է, շուրիկի միջի դատավորի պես չի, որ միանգամից օրենքը չի, որ միանգամից դատարան գցի, հակառակը մեր Տերը օրենքից մեզ ազատելով, գիտակցություն տալով, որ մենք օրենքից ազատվենք, ներում է մեզ միշտ ինքը։ Եվ ներելուց հետո սա ողբերգությունն է, նորից եմ կրկնում, նորից ենք մենք ընկնում այդ նույն մեղքի մեջ, նորից ու նորից, նորից այդքան հարստության մեջ մենք կոպեկների հետևից ընկնելով մեղք ենք գործում ու հակառակում ենք մեր Տիրոջը։ Մի խոսքով, Եհովան իմ հովիվս է, եթե մենք ունենանք, նորից եմ կրկնում, այն խոսքերը, Եհովայի այն խոսքերը, որ Հիսուս Քրիստոսն է, որ ունենանք մեր մեջ, ինքը կհովվի մեզ, էլ մենք չենք կարա մեղք գործենք, կոպեկների հետևից ընկնենք, արդեն իմ հովիվն ինքն է, ոչխարը ինքը չի կարա արդեն հոտից դուրս գա, վազի գնա անտառ, չգիտեմ ու, հովիվը դեմը կտրում է ոչխարի, հովիվը հետ է բերում ոչխարին, իսկ եթե այդ ոչխարը հովիվ չունի ցիրուցան ալնելու, ով ուզենա այդ հալույա և ում բաժինը ասես դառնալու է, գելի թե Սատանայի, դրա համար Տերը իմ հովիվն է, այն խոսքերը իմ հովիվն են, ունեցեք այդ խոսքերը ձեր մեջ, իրենք։ 7-րդ անունը Եհովաս գնու, Տերը մեր արդարությունն է, որը նշանում է Տերը մեր արդարությունն է, Տերը արդարացնում է մեզ, մեր ամեն իրավիճակի մեջ, երբ որ մենք առաջնորդվում ենք մեր խղճով, մեր սիրով, երբ որ մենք առաջնորդվում ենք Աստվածաշնչի այն խոսքերով, որը Հիսուս Քրիստոսն է, ու կողքից տեսնող մարդիկ անարգում են մեզ, թեկուզ հավատացյալները, սա մոլորված է, սա շեղված է, դու գնա Աստվածաշնչի խոսքով, դու գնա Հիսուս Քրիստոսի հայտություններով, թող քեզ դատեն ու բամբասեն, թող քեզ մինչև անգամ ապտակեն, մկրատեն, քարկոծեն, մինչև անգամ խաչը թողանեն, դու գնա այդ խոսքերի հետևից, քո արդարությունը Տերն է, Եհովան է, նա է քեզ արդարացնելու։ Երբեմն մեր շատ ժամանակ մարդու մտքով անցնում է, որ ամոթավոր սենց անենք, հետ սիրուն չի սենց անենք, արի սենց վարվենք, որ մարդիկ, աշխարհի մարդիկ չնեղանան մեզանից, կամ աշխարհի մարդիկ եւ այլ եւ այլը, ոչ, Տերը քո արդարությունն է, աշխարհի մարդը չի քո արդարությունը, Տերն է քո արդարությունը, դու քո արդարությունով գնա, դու Հիսուս Քրիստոսին ամուր պահակող քո սրտի, քո մտքի մեջ, եւ Տերը քեզ կարդարացնի ամեն րոպեի մեջ։ Մի խոսքով, սիրելիներ, այս 7 անունները, որ կա, սա Եհովայի անուններն է, Եհովայի հատկությունն է, Եհովայի այն երկրի վրա, որ մեզ շրջափակում է, այս 7 անուններն են, զոհը, որ դու զոհ ես ըլլում Տիրոջ ամեն մոգ դիմացինի համար, քո դրոշակն է Տերը, քո խաղաղությունն է, Տերը ամեն ուրեքա, մենակ ստեղ չի, կամ մենակ եկեղեցու մեջ չի, որ գնաս եկեղեցի ու դուրս գաս ու Տերը ստեղ չի, ինչ ուզենաս կանես, ամեն ուրեքա Տերը, սիրելիներ, Տերը քո բժիշտն է,
իհարկե քո մտքի չհասկանալու իրավիճակը քո հիվանդություններն ա։ Երբ որ դու մի բան պատասխանում ես չարին չարով, դա հիվանդություն ա։ Տերն ա քեզ բժշկում, որ ասում ա չարին չարով մի հատուցանա։ Սա ա բժշկությունը, սիրելիներ, հասկացեք։ Տերի հովիվս ա, տերի ինձ առաջնորդում ա, որ ոչ մի չար, ոչ մի փորձանք, ոչ մի իրավիճակով ինձի չի կարա խախտի, քցի իրավիճակից։ Շատ մարդկանցից ես լսել եմ, սիրելիներ, շատերից եմ լսել, որ քարոզում են, թե հիվանդությունը չարից ա, հիվանդությունը աստվածանից չի, հիվանդությունը սատանայից ա, եւ այլ, ով հիվանդ ա, ինքը մեղկա գործը, որ հիվանդության մեջ անգե, եւ այլ, նման արտահայտություններ, նման քարոզներ, եւ այս նման իրավիճակներն էլ տարածվում ա մարդկանց մեջ, մարդիկ հենց հիվանդանում են, վայ, ուրեմն մեղք եմ գործը ես կարող ա, կամ կողքից ասում են, դու մի բան արեր ես, որ աստված թույլ տվես դա, եւ այլ, սրանք թողեք, սիրելիներ, ողջամիտ վարդապետություն ընդունեք, կենդանի ասուն ընդունեք, դուք ու մարմնով, ես հիմնականում լսել եմ, որ այդ տիպի քարոզներ, անողները երիտասարդներն են, որ հիվանդություն լեհջեն, չեն տեսե դեռ, այդ տիպի քարոզներ անելով, որ հիվանդությունը չարիցա, մեղկ այդ գործը, մեղկիցա, եւ այլ, սրանք խոսում են այն մարդիկ, որ դեռ ճահել են, դեռ հիվանդությունը չի եկե իրանց, բայց այս մարմինը ընդունակա ծերանալու, ապականվելու, դուք տեսանելի հիվանդությանը մի մտածեք, մի նայեք տեսանելի, սիրելիներ, դուք նայեք հոգևոր հիվանդ չլնեք հանգարց, հոգինը հավիտյան ապրը, մարմինը ժամանակավոր ա, թող մարմինը հիվանդանա, թող ինչ ուզում ալնի, դա չի ասում է էականը, երբ որ դու խաղաղ լնես, ուրախ լնես ահագին հիվանդություններից, մարմնավոր ֆիզիկական ահագին հիվանդություններից, դու ազատագրվում ես։ Կհիշեք սովետական միության ժամանակ սենց մի հատ խոսք կար, ծիծաղացեք մարդիկ, ծիծաղը լավ է մարդուն, հասկացեք, երբ որ դու ծիծաղում ես, քո մեջ միկրոբները են, ուրախության միկրոբները ահագին հիվանդության դեմ պայքարելով սպանում են քո մեջի հիվանդություններին, բա որ դու խաղաղ լնես, տերը քո հովիվ լինի, քո դրոշակ լինի, ինձի բաչի բժշկի տերը, այդ խաղաղությունը, ուրախությունը իմ մարմինին չի տա հանգստություն, բժշկություն կտա, իսկ եթե մարմինս գա գենական ինչ-որ մի հիվանդությամբ, կամ ասենք, գիտեք բոլորս էլ այդ մեր կերակուրները լրիվ արհեստական, կարծես թե չգիտեմ ինչերով ստեղծված կերակուրներ են, որոնք ազդում են մարդու ստամոքսի վրա, եւ ստամոքսի հիվանդությունը կբնում մարդ ունենում, դա ինչ կապ ունի ասու հետ, սիրելիներ, ոնց ես կարամ ասեմ, ես չարից էր, սատանայից էր, մեղք եմ գործը, որ այդ հիվանդությունն եկա, ոչ, սիրելիներ, երբ որ կմեծանաս, կծերանաս, սիրելի եղբայր կամ քույր, որ քարոզում ես իմի, դա սատանայից ա, դա չգիտեմ ինչից այդ հիվանդությունը, երբ որ կմեծանաս, անկախ քեզանից, դու կտենաս սրբության մեջ ես ապրում, բայց ինչ որ մարմինը տկարացավ, ինչ որ մի հիվանդությունը կպավ, այն ժամանակ դու կհասկանաս, հիմի դու չես հասկանում, հիմի քեզ թողեք մարմնավոր հիվանդությունները, թողեք միանի վրա, ես հիշում եմ Հայաստանում մի հատ քույրիկ ունեինք աշտարակից, եղբայրները շուտ էթում էին, ծեր տարիքով քույրիկ էր, էթում էին իրան տեսության հիվանդություն պարկած էր, գանգրենա հիվանդություն ուներ իրան, որ ոտերը կամաս ներքևից կտրելով բարձրացել էին, վերև կտրել էին երկու ոտքը, արդեն հասնում էր սրտին այդ գանգրենան, արդեն պետք ա մահանար նենց իրավիճակեր իրա մոտ, հիշում եմ մի հատ եղբայր ասում ա, գնացինք այդ քույրիկի մոտ ու հարցրել են, ասել են, քույրիկ ջան, ո՞նց ես, այս քույրիկը ուրախ ժպիտը դեմքին ասել ա, ես Հիսուս ունեմ, դարդ չունեմ, շատ լավ եմ, հասկացեք սիրելիներ, միթե մեր միտքը չի բացվում, որ այդ հիվանդությունը, այդ մարմինը, ենթադրենք երկու ոտքի այդ քույրիկի չկտրվեր, պետք ա հասներ 100 տարեկան ու ինքը մահանար, պետք ա որդերի կեր դառնար այդ ոտերը, որ կտրել էին հիմի, ինչ իմաստ ունի լա ինքը առողջ ոտքով ետար ու ինքը, ես չեմ հասկանում, սա ինչ կապ ունի հոգևորի հետ, մեր մարմինը թողելու են, գալու ա ժամանակ թողենք որտերի կերակուրը լինի, անկախ նրանից նա առողջա թե հիվանդ ա, կարևորը մեր մտքի մարմինը, մեր հոգևոր, մեր ներսի մարդը առողջ լինի, որ հավիտյան պետք ա ապրի, որտև այդ հիվանդությունը երկինք չի մտնում, որտև մեր մտքի հիվանդությունն ա մեղքի արդյունք, ոչ թե ես ֆիզիկական մարմինն ա մեղքի արդյունք, ես տեսել եմ աշխարհի մեջ 85 մարդ մեր յուղում, նա առողջ 40 տարեկանի տեսք ուներ, 50 տարեկանի ասենք, ինքը 80-ից անց էր, անկեղծ եմ ասում,
Նա ողջ աշխատում էր ֆիզիկապես, ոդկով քայլում էր, ես միշտ փոքր ժամանակ նայում էի այդ մարդուն հետևից ու նախանձում էի հոսմիլիս տարիքին։ Իր տարիքի համեմատ մարդկանց համեմատում էի ես, բոլորը ինչ որ մի հիվանդություն ունեին, փետով էին քայլում, աչքերը ագնոստներ էին մեզ դնում, դժվարությամբ էին տեսնում, եւ այլը, կամ մեկը թոպալ էր, մեկը հիվանդության մեզ բաներ ուներ, իսկ ես մարդը քայլում էր ինքը։ Ֆիզիկապես աշխատում էր, առողջ էր ֆիզիկապես մարմնով լրի, 80-նանց մարդը, բայց ասում չէր հավատում, հայհոյում էր ինքը ասում։ Հիմա ինչ ասենք, ասում խոսքը սխալ, հա՞, այդ առողջությունը իրան որտեղ զբաղվում է, չուներ իրան, որ ինքը այտենց առողջ է։ Մի խառնեք հոգին ու մարմին իրար, երբեք սիրելին է, սրանք իրար հակառակ են, սրանք իրար թշնամի են։ Տեսեք սիրելիներ, Սաղմոս 68:20-ում գրված է. Աստված մեզ համար փրկության Աստված է, եւ Տեր Եհովան ազատում է մահից։ Աստված մեզ համար փրկության Աստված է, ու Տեր Եհովան, որ ամեն նորից եմ կրկնում, մեր անցյալի ու գալիքի ժամանակի այն պահ այն ակնթարթն է Եհովան, ճանքն է Եհովան, մեր բժշկությունն է։ Այդ պահի մեջ, եթե դու այս ճանքը, այս պահի մեջ դու ուրախ ես միշտ, ամեկին ժպտաս, բարի բաներ անես, անընդհատ աղոթքերի մեջ ես, սա է Եհովան, սա է իմ բժիշկը, սա է իմ գալիք փրկությունը, հասկացեք, հավիտենական փրկությունը սա է, Հիսուս Քրիստոս ասաց, երկնքի արքայությունը ձեր մեջ փնտրեք։ Ես պետք չի ինձի, որ երբ որ շատ փող ունենամ, այս ժամանակ երկնքի արքայության մեջ լինեմ, ուրախ լինեմ, ու ասեմ, իմ մեջ եմ, կթել եմ, սա է կյանքը իսկական, ոչ, նեղության մեջ, այս կյանքի մեջ, որ քայլում ես, եւ հիվանդություն, եւ նեղություն, եւ դժվարություն, եւ ամեն խոչընդոտ հանդիպելու ա մեզի, եւ ամեն ուրախությունը նաեւ հանդիպելու, եւ պետք է ուրախության մեջ էլ Եհովային ընդունեմ իմ մեջ, այսինքն ունենամ իմ մեջ, այդ ակնթարթի մեջ ունենամ իմ մեջ, եւ ամեն տխրության, ամեն դժբախտության ժամանակ էլ պետք է Եհովային ունենամ իմ մեջ, իրենել, ամեն րոպե, ամեն պահ, կյանքը այս րոպեն ա, ես րոպեի մեջ ես պետք է ուրախ լինեմ, թե հարված են ինձի, ես պետք է աղոտ կանեմ, ուրախ լինեմ, երկնքի արկայությունը իմ մեջ չի պակասին, դե տխրություն չկա երկնքի արկայության մեջ, ֆիզիկապես ես մարմնից եթե ապտակեն, երեսիս ապտակեն, երկնքի արկայությունից դա ինձի չի ստիպի, որ ես ընկնեմ, հեռանամ, հասկացեք, Եհովան հենց այս ակնթարթն է սիրելիներ, այն ակնթարթը, որ դու քնում ես, իմացի Եհովան քո հետ, որ դու խոսում ես մեկի հետ, այդ ակնթարթն է Եհովան, մի բաց թող այդ ակնթարթը, դու կարակ պատկերացնեք այսքանը, հասկանաք այսքանը, այս ակնթարթը, որ դու մտնում ես եկեղեցի քույրիկներին տեսնում ես, դու կարաս ժպտաս քույրիկների երեսին, եղբայրների երեսին, դու կարաս այդ ակնթարթը կեղծավոր ձևով անես, կարաս իսկական Եհովայի հետ անես, կյանքը սա է, այդ ակնթարթն է, մի ընտրի կեղծավորը, մի ընտրի դժողքը, այլ ընտրի հենց երկնքի արքայությունն է, կյանքը, այդ ակնթարթը, անկեղծությունը այդ պահի մեջ, դու տուն ես գալի, հաց ես ուտում, սրտով Եհովայի հետ ես դու, սրտով ուրախության կյանքի հետ ես, տեսեք սիրելիներ, տեսեք, ես ուզում եմ մի այս թեմայի վրայով, ես համոզված եմ, որ դուք հայտնություններ կստանաք շատ ու լիքը, ու երբ որ այդ հայտնությունները օգտագործեք կյանքի մեջ, այդ ակնթարթը Եհովայի հետ անցկացնեք, հենց այդ պահը Եհովան է իմանասու, այդ պահը սիրո դրախտի մեջ Եհովայի հետ ընես այդ պահը, այն ժամանակ քո մեջ լիքը հայտնություններ կառաջանա, արդեն դու չես կարա լուր մնաս, արդեն կսկսես մարդկանց, կուզենաս մարդկանց պատմես, կուզենաս մարդկանց բացատրես, որ այս կյանքն ա, մի թողեք, մի դժգոհեք, այս կյանքը բաց մի թողեք ձեր ձեռքից։ Շատ, շատ տեղեր կա Աստվածաշնչի մեջ, որը Հիսուս Քրիստոսով է բացահայտվում, հասկացեք, բայց շատ տեղեր կան Աստվածաշնչի մեջ, որ Աստված ասում է, ես պետք է փակեմ իրանց ակաժները, պետք է իրանց աչքերը փակեմ, որ տենալով տենան չտենան, տեսեք սիրելիներ, Աստված շատ տեղեր կա, որ հասկանալի ձևերով չի խոսում մարդու հետ, գաղտնիկներով, խորհուրդներով է խոսում, շատ տեղեր կա, ես հանել եմ, ստե չեմ կարդա ժամանակի սուղության պատճառով, բայց դուք փորփրեք, դուք մտորեք ամեն խոսքի վրայով, դուք որոճացեք խոսքը, հասկացեք սիրելիներ, որոճացեք ամեն մի խոսքի խորությունները, որ հասկանաք, որ ըմբռնեք Եհովային, որովհետև ասում Աստված, որ տեսեք, Կորինթացիների մեջ, առաջի Կորինթացիների 2:6-8 գլուխը, ես կկարդամ ամեկի շինության համար, արեք կարդամ, որպիսի Տերը մեր ամեկի հետ խոսի սիրելիներ, առաջի Կորինթացիների 6:8-ը,
բայց իմաստություն են խոսում կատարյալների հետ, եւ ոչ թե այս աշխարհի իմաստությունը, եւ ոչ էլ այս աշխարհի իշխաններինն է, որ պիտի խափանվեն, այլ Աստծո ծածուկ իմաստությունը խոսում են խորհուրդով, որ Աստված հավիտենից առաջ սահմանեց նրան մեր փառքի համար։ Որն այս աշխարհի իշխաններից ոչ ով չճանաչեց, քանզի եթե ճանաչած լինեին, փառքի տիրոջը չէին խաչը հանի։ Տեսեք, Աստծո ծածուկ իմաստությունը խոսում են խորհուրդով։ Խորհուրդով, այն իմաստությունը չէ, աշխարհի իմաստությունը չէ, այս աշխարհի իշխանների իմաստությունը չէ, երևույթը չէ, ժամանակավորը չէ, ագահությունը չէ, հարստությունը չէ, ատելությունը չեն խոսում մենք, կռիվը, դատը, բամբասանքը չեն խոսում։ Հենց դրանք խաչը հանեցին մեր փառքի տիրոջը, հենց դրանք արհամարեցին Հիսուս Քրիստոսին, այլ մենք խոսում ենք Աստծո ծածուկ իմաստությունը խորհուրդով։ Հասկացեք, սիրելիներ, ինչի համար թույլ չտվեց, որ մարդիկ հասկանան իր խոսքը, ինչի համար ծածուկ խոսած, խորհրդով խոսած, ինչի համար Աստված այդպես խոսած, որ մարդիկ չհասկանան, շատ-շատերը չհասկանան, սիրելիներ։ Տեսեք, գրված է նաև Եսայայի մեջ էլ, սիրելիներ, 28:11 խոսնել կարդամ ամեկի շինության համար, նոր անցնենք առաջ, թե ինչի համար Աստված այդպես վարվեց։ Եսայա, ուրեմն 28:11-12 խոսնեմ կարդում։ Իրավ թոթովախոս շրթունքներով և օտար լեզուներով պիտի խոսենա այս ժողովրդի հետ, նա որ նրանց ասաց, սա է ձեր հոգնածին հանգստացնելու հանգստությունը, և սա է մխիթարությունը, բայց նրանք չուզեցին լսել։ Սիրելիներ, տեսեք, երբ որ դու այդ ակնթարթը, անցյալի ու գալիքի մեջտեղի ակնթարթը, որ այդ կյանքն է, այդ պահը, երբ որ դու չես ուզում լսես, դու չես ուզում տենաս, դու չես ուզում մտնես այդ իրավիճակի մեջ, ենթադրենք քո մոտիկ ընկերը քեզ մի հատ սխալ բան թույլ տվեց իրան քո կյանքի մեջ, որ դու այդ սխալը թույլ չէիր տվել, քո հետ դիպվածքը եղել էր, բայց դու ճիշտ էիր վարվել, ասենք իրան նեղության մեջ էր եղել քո ընկերը, քո կյանքի ընկերը, քո ժամանակավոր ընկերը, մարմնավոր ընկերը, մի խոսքով, կամ քո եկեղեցու քույրը կամ եղբայրը, ով էլ որ լինի, երբ որ մի նեղության մեջ եղել, դու օգնել ես իրան, տվել ես փող, գումար ես տվել, որ ինքը ազատվի այդ իրավիճակից, կամ նեղության մեջ օգնել ես, թեկուզ պարգով ես տվել, ինքը վերադարձել է, եւ այլ եւ այլը, երբ որ դու արել ես այդ իրավիճակի մեջ, ու գալիս է մի հատ ուրիշ իրավիճակ, որ դու ես ընկնում նեղության մեջ, ու ինքը չի անում քեզ, այդ իրավիճակի մեջ ինքը քեզ չի օգնում, չի տալի քեզ, ու դու ասում ես ոնց, այդ պահը, կյանքն է այդ պահը, այն անցյալի ու գալիքի մեջտեղի պահի մեջ քեզ վիրավորում է դի, ոնց ինքը չարեց, բայց իրան արել է, չարեց, ու այդ վիրավորվության մեջ, երբ որ դու չես գալի այն խոսքով, որ Հիսուսն ասում է, երբ որ տալիս ես հետ մի սպասի, որ հետ վերցնես, ընկերդն է ընկած, օգնի իրան, սերը չի սպասում, որ հետ կդարձնեն, սերը անման ընդա զոհա ինքը, տալիս է, երբ որ այդ րոպեին դու տաս, առատապես հետո կտրվի քեզի, երբ որ այս խոսքերը դու չես ընդունում այդ պահի մեջ, բարկանում ես, գրգռվում ես, դրա համար փակվում է ճշմարտությունը քո առաջին, արդեն քո մեջ ծնվում ատելությունը, դու սկսում ես այդ եղբորը ատել, թարսնայել, հեռանալ, հաջորդ անգամ էլ կլինի տես բան, ես չեմ օգնի, արդեն կուրանում ես դու, հասկացեք, թո օտար լեզուներով արդեն Աստված քո հետ խոսում, դու Աստվածս ինչի չես հասկանում այդ դեպքում, այդ դեպքում օտար լեզուներով է խոսում, որ դու իրա գրվածն էլ չես հասկանում, խորհրդով Աստված խոսում քո հետ, որ դու այդ խորհուրդը կարդում ես ու չես հասկանում, արդեն քո մեջ չարությունն է բխում, չարությունն է առաջանում։ Սիրելիներ, եթե մեկ Աստվածաշունչը փոփոխի, Աստվածաշունչը թարգմանի ուրիշ ձևով, եթե մինչև այսօր Աստվածաշունչը թարգմանվել է ուրիշ ձևով, մարդիկ խախտել են Աստվածաշունչի իսկական գիրը թարգմանությունով, եթե լիքը խախտումներ են Աստվածաշունչի մեջ, միևնույն է, ես չեմ մոլորվի, այսինքն ես չեմ հավատա այդ Աստվածաշունչի գրվածին, խախտված գրվածին չեմ հավատա, գիտեք ինչի համար, որովհետև Աստվածաշունչը, ով որ գրվել է, ինչ հոգի, որ գրել է այդ Աստվածաշունչը, այդ նույն հոգին իմ մեջ այսօր բնակվում։
Եթե մեկ այսօր գահասի, որ մի սիրա քո քրոջը, մի սիրա քո եղբորը, չէ որ դու այդքան արեցիր իրանց, իրանք տես քո հետևից ինչեր են խոսում, ինչեր են բամփասում, ինչեր են դատում քո հետևից, դու էլ իրանց ատա, իրանք ուրեմ քո մասին, եթե վատն են խոսացել, ուրեմ վատն են, դու էլ իրանց տենց արա, ես չեմ ընդունի այդ միտքը, սիրելիներ, ես չեմ ընդունի այդ միտքը, ինչի համար, որովհետև սիրո միտքը, սիրո հոգին է իմ մեջ, ես չեմ կարա, ես չեմ կարա լսեմ այդ մտքին, այդ հասկացողությանը կամ աստվածաշունչը, եթե թարգմանվի նորից եմ կրկնում ուրիշ ատելության հոգիով, ես չեմ կարա ընդունեմ դա, որտեղ աստվածաշունչի սուրբ հոգին, սիրո հոգին է իմ մեջ։ Երբ որ աստվածաշունչը ես առաջ մի անգամ կարդացի շուտ, շատ շուտ, նոր հավատքի մեջ է, երբ որ կարդացի, աստված ասեց ամաղեկին մեր ու մանու կսպանա, ես չէի հաշտվում այդ մտքի հետ, իմ ներսի հոգին չէր հաշտվում այդ մտքի հետ, բոլորն ասում էին ոնց, աստվածը գրե, աստվածը շունչն ասա, որ աստված ասեց ուրեմն պետք է հաղթեք, պետք է սպանվեր ամաղեկը, մեր ու մանուկ, պետք է նզումվեր, ես ասում էին չեմ կարամ հասկանամ, խնդրում եմ եղբայրներ, քույրեր, հասկացեք ինձի, հասկացեք ոնց, ինչի համար մեր ու մանուկ սպանի, աստված չէ որ սերա, ոնց է տենց արե, եւ ոչ ոք չէր կարողանում պատասխանել, մի հատ եղբայր ունենք, ասում էր, Աստված Դավիթին ասես գնա սպանա, գնա գրավա փղշտացիներին, սրան նրան եւ այլ եւ այլ այս ազգերին։ Ինչա մենք Դավիթից լավն ենք, պետք լինի ազրբեջանցիներին կետանք պատերազմա, կետանք կսպանենք մեր ճշտամիներն են իրանք։ Ես չէի կարամ հասկանալ այդ միտքը, ասում էի ոնց, դա հնարավոր չի, ոնց կարա տես բան լինի, Աստված ոնց տես բան կարա ասի։ Աղբեր չես հավատում աստվածաշնչին, հեսա գրված է ու եղբայրների մեջ հակասություններ ելնեմ, վեճերել եմ, եղբայրները ինձ ուրիշ աչքերով էին նայում։ Այնքան ժամանակ սիրելներ, երբ որ Տերը իր հոգիով այցելեց ինձ ու ասեց, ինչ ամաղեկը, որն ամաղակ է, որին պետք է վերացնես մեր ու մանուկ, երբ որ ես հասկացա, որ ամաղեկը նշանակում է թարգմանվում է բնագրով վեճ, կռիվ, եւ աստված ասում է քո միջի վեճին, կռիվին, վիճաբանությանը վերասրա, ամբողջապես վերասրա, այն ժամանակ ես հասկացա, ասում ես սիրո հոգին, այն ժամանակ հաղորդակցվեց այդ հասկացողության հետ, այն ժամանակ ես ասեցի փառքես Տեր Աստված, ճշմարտությունը լրիվ գրված ես աստվածաշնչի մեջ, քո խոսքը ամբողջապես ճշմարտություն է, այն ժամանակ ես հասկացա, որ չարության վեճը, չարությունն ու վեճն է իմ ճշտամին, ոչ թե ֆիզիկապես մարմնավոր ամաղեկը կամ ազրբեջանցին կամ թուրքը կամ մյուսը, հասկացեք սիրելիների իմ հոգին, որը որ գրվել է, այն հոգին, որ գրել է աստվածաշունչը, բնակվում է իմ մեջ, քո մեջ, նրա մեջ, այդ սիրո հոգին է, որ ասելու է, բացատրելու է քեզ աստվածաշունչի ամեն մի տողերը։ Ես շատ մարդիկ գիտեմ, քուրեր, եղբայրներ գիտեմ, որ ասում են, կռվենք այս ազգը, այս վատն է, այն մյուս ազգը, եվրեները բարձրացնենք նրան, նրանք ասում տրացնեն, այս են, այս սիրելիներ, չի, աստվածային սիրո հոգին չի հաղորդակից լինի, չի հասկանա, չի ըմբռնի այդ հասկացողությունը, իսկ այն մարդիկ, ովքեր որ մարմնավոր են, նրանք կհասկանան, Իսրայելին դնում են իրանց գլխին, առաջի ազգ, առաջի Աստծո սիրելի ժողովուրդ որպես, այն մյուս ազգերին, վատ ազգերին համարում են ճշնամիներ, այն մյուսներին կրոնը աղանդավոր է, Եհովայի վկանես է, այն բապտիստներն է, այն մյուսը այն է, սիրելիներ ոչ, Աստծո հոգին, Աստծո սիրելի հոգին այդ ակնթարթի մեջ է, գալիքի ու անցյալի այդ կյանքն է, դու այդ խռովությունը առաջանում քո մեջ, դու ընտրում ես խռովությունը, երբ որ ասում ես նա սխալ է, նա վատն է, նա մեր ճշտամին է, նրան պետք է սիրենք, նրան պետք է չսիրենք, սա աստվածային սիրո հոգուն հակառակ հասկացողության հոգին է, որը պետք է մենք մերժենք, սիրելիներ, սիրո հոգիով մենք պետք է առաջնորդվենք։ Ես նորից եմ կրկնում այսօր, ով որ գա ինձի համոզի, որ ասի քելը գողանանք, որովհետև այդ գողությունով օգուտ կբերենք, ասում, ես չեմ կարա ընդունեմ, հասկացեք, ով որ ասի քել ատենք այս եղբայրը, որովհետև այդ եղբայրը Եհովայի վկայ է կամ այդ եղբայրը չգիտեմ մորմոնա, չգիտեմ ինչա, ես չեմ կարա դա անեմ, որովհետև իմ միջի հոգին թույլ չի տա դա, եթե մի հոգի գա ասի քո երեխուն արի սպանենք, ազատենք դժողքից, քո երեխուն արի սպանենք, որ ինքը կետա դրախտ, քո երեխուն պետք է ասես չարություն անենք եւ այլ եւ այլը, որ էտի լավ բանա, որ տենց անենք, ես չեմ կարա ընդունեմ դա, հասկացեք, այս սերը, որ իմ մեջ բնակված է, այդպես բան չի ասում, եկեք ինչի համար լսենք Արկադիկին, եկեք ինչի համար լսենք այն մյուս եղբորը, այն մյուս քրոջը, ոչ թե ինչու համար լսենք, ճիշտ հասկացեք ինձի, ոչ թե ինչու համար լսենք, այլ ինչի համար հնազանդվենք, իրա թրի տկով անցնենք, ինչի համար գլուխներս խոնարենք իրանց առաջ, չէ որ մենք ունենք Աստված, չէ որ մենք ունենք սիրո Աստված, արդարության Աստված,
Եվ պետք է մենք նրան լսենք, նրան հնազանդվենք, չէ՞ որ նա է իմ հովիվը, ոչ թե Արկածիկը կամ այն մյուսը, Ես Արկածիկին կլսեմ, ես այն մյուս հովին կլսեմ, բայց իմ սիրո հոգու հետ մեկտեղ համամի նրանք սիրելու կհարգեմ, բայց չեմ խոնարհվի նրանից, նրանց առան չեմ դառնա, ես նրան ինձի հովիվ չեմ ընդունի, որ ինքը ոնց ասի ես նրանց առաջնորդվեմ։ Հասկացեք, մեր հովիվը մեկնա մեր հովիվը, այսօր ցավը մեր եղբայրների, քույրերի, աշխարհում հավատացյալների ցավը գիտեք որն է, որ մենակ իրանց եկեղեցու հովվին ընդունում են իրանց Տեր և Փրկիչ, նրանք շուրթերով ասում են ընդունում Տեր և Փրկիչ, բայց իրանց գործերով հիմնականում ընդունում են Տեր և Փրկիչ իրանց հովվին։ Ես սիրում եմ իմ հովվին, ես շատ եմ սիրում իմ հովվին, հնազանդվում եմ, լսում եմ իրան, բայց իմ իսկական հոգու հովվը Հիսուսն է, հասկացեք։ Ես Հիսուսի սիրով եմ սիրում իմ հովվին, երկրի վրայի եկեղեցու հովվին։ Իմ սիրտը ցավում է, երբ որ իմ հովվը հիվանդ է, երբ որ ես տեսնում եմ սիրտս լսվում, լացալ նման կեղծ եմ ասում ես վերջում, ես տեսա մեր հովվին ընկճված, շատ ընկճված, հուծված, ու իմ կինը նկատեց, որ ես լաց եմ, իմ հետ սենց աղոտքի մեջ էր անընդհատ այդ իրավիճակի համար։ Բայց ես երբեք չեմ ասի իմ հովը, որ ասեց պետք է գնանք կռիվ սպանենք այս մարդկանց, ուրեմն պետք է գնանք, զենք վերցնեմ, գնամ կամ առանց զենքի, ես իմ եվ այլ ես չեմ կարա, հասկացեք, իմ միջի հոգին, այն աստվածային հոգին, որը սիրո հոգին է, այն, որ ինձ ծնել է, բերել է աշխարհ, նրա հոգին իմ մեջ է բնակվում, հասկացեք, ես չեմ կարա սխալվեմ, ես որ ուզենամ էլ սխալվեմ, չեմ կարա, որտեղ ես եթե կամակոր ոչխարը լնեմ և հոտից ուզենամ փախնեմ, չեմ կարա, որտեղ իմ հովիվը ձյու վրա նստած կգա, իմ դեմը կկտրի, դաժե մի հատ էլ կմտրակի, որ նորից գնամ հոտից միանամ, չեմ կարա ես փախնեմ, Պողոս առաքյալն ասում է, ես կապված եմ Հիսուս Քրիստոսի, կապված եմ Հիսուս Քրիստոսի, ծառան եմ, եթե ծառան ես Տերը ինչ հրամայես պետք այն անես, Հիսուսի ինչ հրամայում է ուր տանում է ես ընդեղ գնում եմ, չեք ուզում սիրելի հավատացյալներ, դուք էլ նույնը լինեք, չեք ուզում, լսեք ձեր հոգու, եթե ուզում եք սիրելներ, լսեք սիրո հոգուն, լսեք սիրո հոգուն, սիրո հոգուս դուրս մի ելեք, ինքան ժամանակ մինչև Տերը որդ է գրի ձեզ իսկականից, մի ասեք, մենք որդ է գրված ենք, ես մտե ժուրնելեր եմ, ուրեմ տիրոշն եմ, ոչ սիրելներ, դու մինչև այդ անցյալի ու գալիքի մեջտեղի ակնթարթը չնվիրվես տիրոջը, այն ամեն վարկյանը քննաս, թե արդու ժամանակ եթե տիրոջ խոսքի մեջ չլնես, դու տիրոջը մկրտված չես, դու տիրոջը չես, հասկացեք, այլապես մեղ չէ իր գործի, այլապես կհասկանայիր ամեն բան, այլապես կսիրեիր, այլապես ուրիշի բամբասանքներով չէիր առաջնորդվի, մեկ ինձի բամբասում է, ես եղբայրը վատնա, գիտես, սենց սենց բաներ արես, իմ մեջ կամ պետքա ծնվի ատելություն, կամ պետքա ծնվի աղոտք այդ եղբոր համար, եթե վատնա, եթե ծնվում ատելությունը, եթե թարս եմ նայում, հեռու եմ պահում ինձի, ուրեմ ես տիրոջը չեմ, ուրեմ գալիքի ու անցյալի այդ մեջտեղի ակնթարթը չեմ ես, Եհովան այդ ակնթարթն է, այդ րոպեին ես ընտրում եմ ատելությունը, ուրեմ ես այդ ակնթարթի մեջ ատելությանն եմ ծառայեմ, որը սատանան է, իսկ եթե այդ ակնթարթի մեջ այդ պահին ես ցավով աղոտ կանեմ այդ եղբոր համար, սիրով լսվեմ այդ եղբոր համար, Եհովան իմ հետ է, ուրեմ Եհովան է այդ մեջտեղի սերը, հասկացեք, ամեն վարկյան, ամեն րոպե դու լսված ես սիրով արդեն, ընդունեք Եհովայի, Եհովան է, որ է, որ եմ ասում է, որ եմ, ես եմ, որ եմ, այս վարկյանն է, այս րոպեն է, եթե դուք հիմի լսում եք, ես տեսա ժապավենը սիրելներ, այս րոպեն է քո միջի աղոտքը, քո միջի սիրո հաղորդակցությունը այս սիրո հոգու հետ, այս րոպեին է, այս պահին է քո միջի թարս նայել է ինձի, ուրիշների բամբասանքի հիման վրա նայել է ինձի, կամ սերը քո ներսինը ամոլորված է, այս այն չի, դու ընտրում ես այն մյուսը, սեր ընտրա, ամեն բան քննա, բարին ամուր բռնա, ինձի երբեք մի բարձրացա, ոչ էլ կցահողի տակ, ոչ էլ գետի տակ կցա ինձի, ես իմ խոսքերի մեջ Եհովային փնտրի, Եհովային գտի այդ ակնթարթի մեջ, փարթ ուր Եհովային, Եհովայի անվանը սիրելն է, մի խոսքով շատ չերկարացնեմ ես խոսքը, թեև անընդհատ կարելի է խոսալ, անընդհատ կարելի է խոսալ ու անվերջ այս թեմա սիրելներ, դուք, ես ուզում եմ, որ դուք հայտություններ ստանաք, դուք ունեցեք այդ հայտությունները, եթե անհասկանալի բաներ էլ կլինի սիրելներ, երբ որ մի բան ինձի անհասկանալի է, եղբայրներ կա, որ ես զանգում եմ իրանց հետ, խոսում կիսվում եմ ու մենք գալիս ենք ընդհանուր սիրո հայտարարի վրա ենք կանգնում, դուք էլ նույնն արեք սիրելներ,
ունեմ ես ինձ Skype-ի համար, Viber-ի համար, հեռախոսի համար, ամեն բան սայթի մեջ կա, սիրելիներ, եթե պետք է ես չեմ զազրար, ամենքի դեր կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին, կգիսվեմ ձեր հետ, բոլորի հետ։ Աստված օրհնի ձեզ։ Աստված օրհնի ձեզ, շատերներ հարցեր տալի, շատերի հետ եմ գիսվում, ես ուրախանում եմ, որ իրանք գալիս են, ձգտում են, փնտրում են Եհովային, փնտրում են այդ իրավիճակի մեջ, սիրո հաստատության մեջ ապրող, մնող, հավիտյան լինողների հետ, շատ սիրով եմ ես վարում նրանց հետ, ուզում եմ, ուրախանում եմ ձերներ։ Դուք էլ ինքներդ, եթե չեք էլ կապվի իմ հետ, ոչինչ, կարդացեք Աստվածաշունչը, աղոտ կարեք, Սուրբ Հոգին ավելի լավ ուսուցիչ կլինի ձեզ, Սուրբ Հոգին ավելի լավ ձեզ կառաջնորդի, Տերը ավելի լավ հովվություն կանի ձեզ, սիրելիներ։ Մենակ էս աշխարհի մեջ խապնված չլինեք, վերջում չհայտնվենք փաստի առաջ ու ասենք, վայ ես ինչ արեցինք, Տեր, վայ ես խի լսեցի սրան, խի լսեցի նրան, Տերը իմ հետ է, իմ մեջ է, ինչի համար ես չշփվեցի իր հետ, այդ պահի ակնթարթի հետ, որ ես հիմնվեցի անցյալի վրայով, ատեցի են եղբորը, գալիքի վրայով, վախը պատեց ինձ ես դժողքի մեջ, վերջապես ինչի համար հիմա իր դերում հայտնվեք սիրելիներ։ Այսքան ամեքի շինության համար, լինեք օրհնված, անդադար աղոթում եմ ձեր համար սիրելիներ, անդադար աղոթում եմ, իմ ուրախությանը չափ չկա, եթե մի հոգի տեսնում է, որ ճշմարտությանն ա ձգտում ու գալիս ա դեպի ճշմարտությանը, ձանձրանում ա այն ժամանակավոր, այն անցյալի պատմություններից, այն չգիտեմ պապական սովորություններից, ձանձրանալով գալիս ա ճշմարիտ, ասում, ուրախանում եմ ես իրեններ, թեկուզ նալնի Աֆրիկայում ամենախուլ գյուղերից մեկում կամ Ամերիկայում կամ Ավստրալիայում, թեկուզ մեկ կյանքում իրար չտեսնանք, չխոսանք էլ իրա հետ, բայց ես ուրախանում եմ, որ մեկը լսելով ճշմարտության խոսքը, ընդունելով այն կապրի ճշմարտության մեջ են, որովհետև այդ Աֆրիկայի խուլ երկրում ապրող այդ եղբայրը հաստատ իմ համար աղոտ կանեմ մի օր, թեկուզ չի տեսնում ես ժապավենը, աղոտ կանեմ սիրելի եղբայրների համար, ճշմարիտ եղբայրների համար, Հիսուս Քրիստոսի այն զավակների եղբայրների համար, թող Տերը փառավորվի, այսքան ամենքի շինության համար, Տեր Հիսուս Քրիստոսի անունով լինեք օրհնված, ամեն։